Հայաստանի 1000 հարկ վճարողների ցանկում 2022 թվականի տվյալներով 11-րդ հորիզոնականը զբաղեցնում է վառելիքի ներմուծմամբ եւ առևտրով զբաղվող Flash սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 15 միլիարդ 889 միլիոն 603000 դրամ հարկեր եւ ֆուլքեր։ Մասնավորապես 15 միլիարդ 812 միլիոն 633000 դրամ հարկեր, ինչը ծով է վճարել 76 միլիոն 970000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով Flash-ը 644 միլիոն 165000 դրամ եկամտային հարկի գծով է վճարել 10 միլիարդ 947 միլիոն 661000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով 3 միլիարդ 944 միլիոն 394000 դրամ ակցիզային հարկի գծով եւ 523 միլիոն 336000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտքարել պետական բյուջե։ Իսկ շահույթ հարկի գծով ընկերությունը 169 միլիոն 952000 դրամի չափով հավելավճար ունի, որը հանվել է մնացած հարկատեսակների մասով վճարված գումարի ընդհանուր ծավալից։